Կենտրոնի եթերում անցուդարձն է առաջիկա օրերին սեպտեմբերի 28-ի կարևոր իրադարձություններն ու մամուլի թոփ հրապարակումներն են բարի երեկոմ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը դադարում է գոյություն ունենալ, մինչև հունվարի 1 Արցախի պետական համակարգն ամբողջությամբ կլուծարվի։ Սա հատված է Արցախի նախագահի հրամանագրից, որը տեղեկատվական շտաբը հրապարակել է նախ ռուսերեն, ապա հայերեն։ Այնուհետև հայտնի դարձավ, որ մոտ օրերս Ադրբեջանի իշխանությունները և Լեռնային Ղարաբաղի հայերի ներկայացուցիչները հանդիպելու են։ Այն նույնպես և լախում է անցկացվելու, թե էլ ինչի մասին են բանակցելու կողմերը հայտնի չէ։ Իսկ Ստեփանակերտի փողոցներում արդեն Ադրբեջանի ոստիկանության մեքենաներ են երթևեկում։ Ինձ համար հայկական Արցախի էջը երբեք փակված չի լինելու, այսօր հայտարարել է Սերժ Սարգսյանը, երրորդ նախագահին լրագրողները մոտեցել են դատարանի բակում։ Հուսահատությունը մեղք է, որ այդ ճշմարտությունը մեզ համար եղել և այսօր մնում է շատ արդյունքը։ Շատ շնորհակալ եմ։ Պարոն նախագահ, հուսահատությունը մեղք է, այսինքն հայկական Արցախի էջը փակված չպետք է համարել։ Ինձ համար երբեք այդ էջը փակված չի լինելու։ Միջալես պետք է ասեմ, որ դեև հպարտությունը ավելի ծանր մեղք է, հուսահատությունը լավ կլինի, որ մարդկանց փորձենք բացատրել բոլորս միասին, ահա այս ճշմարտությունը և շնորհակալ եմ։ Արցախի նախկին պետնախարարին 14 տարվա ազատազրկում է սպառնում Ադրբեջանը ռուսական անձնագրի անգին լինելուն, ասել է խորհրդի սահմանադրական հանձնաժողովի անդամ Ալեքսանդր Բաշկինը։ Արցախի նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը որոշել է հանձնվել ադրբեջանցիներին։ Առավոտյան հայտարարել է, որ Ստեփանակերտից մեկնում է Շուշի։ Սիրելի հայրենակիցներ, ընկերներ, կուսակցականներ, բոլորդ գիտեք, որ ես ընդգրկված եմ Ադրբեջանի սև ցուցակում և ադրբեջանական կողմը պահանջել է իմ ժամանումը Բաքու համապատասխան հետաքննության համար։ Որոշեցի այսօր Ստեփանակերտից մեկնել Շուշի։ Այս որոշումը բնականաբար մեծ ցավ, անհանգստություն ու սթրես կպատճառի առաջին հերթին իմ մերձավորներին, բայց վստահ եմ, որ նրանք կհասկանան։ Իմ չներկայանալը կամ ավելի վատ փախուստը լուրջ վնաս կհասցնի մեր բազմաչարչար ժողովրդին, շատ ու շատ մարդկանց, և ես որպես ազնիվ մարդ, աշխատավոր, հայրենասեր և քրիստոնյա չեմ կարող դա թույլ տալ։ Աստված օրհնի մեր ժողովրդին, թող ամենազորը կրճատի նրա տառապանքը և ամոքի նրա վերքերը։ Արցախի նախագահի խորհրդական և նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանը X-ի միկրոբլոգում գրել է, որ իրեն ոչ ոք չի ծանուցել ադրբեջանական հետապնդման մասին։ Անվտանգության նկատառումներից ելնելով, սակայն իր գտնվելու վայրը չի նշել։ Հակարիի կամուրջն անցնելիս ադրբեջանցիների կողմից իր առևանգման լուրերն է հերքել Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Վիտալի Բալասանյանը։ Ես Արցախում եմ, ուրեմն հասցեց գրեք, քաղաք Ասկերան, Դանելյան փողոց 29-ը, ես այստեղ եմ և Արցախից չեմ էլ փորձել դուրս գալ, թերթեմին ասել է Բալասանյանը։ Հայաստանում է եղնիկների զորամասի լեգենդար հրամանատար Արցախի հերոս Կարեն Ջալավյանը։ Այսօր շահ հոգեբանական չէ, հասկանում եմ, այսօր շահման շահ։ Ավելի վաղ Հայաստան է եկել Սամվել Բաբայանը, նա անարգել կարողացել է անցնել անցակետով ու մեծ հարցազրույց տալ։ Իդեպ գլխավոր դատախազությունը ուսումնասիրում է Սամվել Բաբայանի հանրայինի եթերում հնչեցրած հայտարարությունն այն մասին, թե Արցախի նախկին ու ներկա ղեկավարները հանձնել են Արցախը, այս մասին Ազատությանը հայտնել են դատախազությունից։ Հայ ժողովրդին, որը դեռ տառապում է, ես ասում եմ՝ մի հուսահատվեք, Աստված ձեզ հետ է։ Մել Գիբսոնը դատապարտել է Ադրբեջանի ագրեսիան, տեսաուղարձում նա ասել է. «Պատմությունը ողբերգականորեն կրկնվում է այն ժամանակ, երբ մենք ականատես ենք լինում ժամանակի ցեղասպանությանը»։ Հայ ժողովուրդը, որը դարեր շարունակ տառապել է իր հավատքի պատճառով, կրկին բախվել է էթնիկ զտման կոշտ արշավի։
Արցախի հանձնման եւ բռնագաղթի ճնշող տեսարանի ֆոնին շատերին հունից հանել է ՀՊ պատգամավոր Արուսյակ Ջուլհակյանի երջանիկ ժպիտը, նա այսօր ներկա էր պետաիրավական հարցերի հանձնաժողովի նիստին։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, բավականին մանրակրկիտ ներկայացրեցիք հարակի ձեկուցումը, հարցեր կան պարոն Վարդանյանի։ Այնքան մանրակրկիտ եք ներկայացրել, պարոն Վարդանյան, որ ձեզ ուղված հարցեր չկան։ Բոլորովին, բոլորովին հարցեր չկան ձեզ, պարոն Վարդանյան, հարթակը բացվում է մտքերի փոխանակության համար։ Պարոն Խաչատրյանը արդեն փոխանակել է իր մտքերը, եւ տիկին Ղազարյան, խնդրեմ։ Գաղթի ճանապարհը երկար է, սոված, հոգնած, առանց կապի արցախցիները Հայաստան այս վիճակում են հասնում։ Սյունիք հասած ընտանիքներից մեկն իր հետ նաև հավատարիմ շանն է բերել, ասում են, պոստ պահած շուն է։ Այս լավ լուրը նկարեմ էլի, որ շունիկին բերել եք ձեր հետ։ Մոսկա եկսի։ Գրիվ տեսա շունա, պոստ պահած շուն է ախպեր։ Հետս պոստ է պահած։ Ահա, ինչա։ Արտո։ Արտո։ Հեսա բենզին են կացում քետը, էլի գնա։ Արտուրը, Արտուրը, Շունիկ յանն ինչա։ Մոսկա, Մոսկա։ Մոսկային հետը բեր։ Քանի օր է ճանապարհին է Մոսկան։ Քանի ժամա։ Հեսա 2 ժամա, էլի։ 2 սուտկա է։ 40 ժամա։ Մոսկան 2 ժամ։ 40 ժամա Մոսկային։ Ահա բենզինը որտեղ է։ Սա ես եմ տամ, հեսա տամ բենզին։ Ահա, քո հասկիրա քո հասկիրա։ Պրոստո լոխ պերեժվատ նանը վեշներին պերում չեն։ Ահա։ Շատ մարդ։ Գրիվ հետս։ Հա։ Շատ է։ Հա։ Ես պրոստը պոստեի, մոստեի տան, շատ է հետը կապված դրաման հետս բերից։ Հայաստանի պաշտպանական բյուջեն 2024 թվականին կավելանա մոտ 10%-ով, այս տարի այն 505 միլիարդ դրամ է, 2024-ին կդառնա 555 միլիարդ։ Ընթացիկ ծախսերի աճը կավելանա 37.7 միլիարդ դրամով։ Պաշտպանական բյուջեի ծախսերը նախատեսվում է իրականացնել 5 ուղություններով, իսկ տեղահանված արցախցիների կարիքների համար պետբյուջեից 10 միլիարդ դրամ կհատկացվի։ Հիմա առաջարկում եմ միասին թերթել մամուլի էջերը։ Ժողովուրդը գրում է, հոկտեմբերի 5-ին Գրանադայում նախատեսված է Նիկոլ Փաշինյանի եւ Ալիևի հանդիպումը, այս մասին պարզ արձավ սեպտեմբերի 24-ին, երբ հայտարարվեց Արմեն Գրիգորյանի Բրյուսել մեկնելու մասին։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն սեպտեմբերի 26-ին նա հանդիպել է Հաջիևի հետ նախապատրաստելու այդ հանդիպումը։ Հանդիպումը մասնակիցներին հնարավորություն տվեց նաեւ կարծիքներ փոխանակել Եվրոպական քաղաքական համայնքի 3-րդ գագաթնաժողովի շրջանակում ղեկավարների հնարավոր հանդիպման վերաբերյալ։ Եվ ահա, այդ հանդիպման ժամանակ նշվել է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը շահագրգռված են օգտագործելու Գրանադայի հնարավոր հանդիպումը, ոմը շարունակելու հարաբերությունների կարգավորման ուղված ջանքերը։ Սպասվում է, որ հոկտեմբերի 5-ին տեղի ունենալիք հանդիպմանը քննարկվելու են սահմանների սահմանազատմանը, անվտանգությանը, հաղորդակցություններին, հումանիտար հարցերին եւ խաղաղության պայմանագրին վերաբերող հարցեր։ Ավելին նշվում է, թե անհրաժեշտ են հստակ գործողություններ եւ վճռական փոխզիջումային լուծումներ կարգավորման գործընթացի բոլոր ուղություններով։ Այսինքն, հոկտեմբերի 5-ին ղեկավարների սպասվող հանդիպմանը կարող են լուրջ որոշումներ ընդունվել։ Հրապարակում կարդում ենք. Տևական ընդմիջումից հետո 3 քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները վերջապես հանդիպել են Նիկոլ Փաշինյանի հետ եւ ավելի քան 3 ժամանոց քննարկում ունեցել։ Ուշագրավ է, որ հանդիպան մասին պատգամավորներին ծանոթացել են հանդիպումից 5 պակաս, որպեսզի խուսափեն հնարավոր արտահոսքերից եւ դրանից բխող հետևանքներից։ Նիկոլ Փաշինյանը երեկոյան 7-ի սահմաններում է գնացել խորհրդարան, ԿՊԱ-ական մեծամասնությունը, որոնց օրեր առաջ հրահանգել էին մնալ Երևանում, գրեթե 1 մարտու պես ներկայացել է հավաքին։ Հատուկ զգուշացվել է մամուլում արտահոսք չլինի։ Նիկոլ Փաշինյանն Արցախում կատարվածի մասին խոսել է post-factum, ասելով, թե պետական գերատեսչություններին հանձնարարել է հնարավորինս արագ եւ սահուն կազմակերպել արցախցիների ոչ միայն վերաբնակեցումը, այլև նրանց աշխատանքով ապահովելու հարցը, շեշտելով, որ որոշում է կայացվել ոչ մի դեպքում նրանց Երևանում չբնակեցնել։ Իր տպավորությունների մասին է կիսվել, որ ռուսները կփորձեն Արցախում որոշ թվով մարդկանց պահել, որպեսզի շարունակեն իրենց գործունեությունը, իմիջայելով արձանագրել է, որ դա արդեն Հայաստանի խնդիրը չէ, թող Ադրբեջանի հետ ռուսներն իրենց հարցերը լուծեն։ Ապա երկար խոսել է հոկտեմբերի 5-ի հանդիպման մասին։ Ժողովուրդը գրում է, սեպտեմբերի 26-ին ԱԱՀ մեկուսարանից ազատ է արձակվել Հայաստանի 3-րդ նախագահի անվտանգության նախկին պետ Վաչակն Ղազարյանը։ Հակակոռուպցիոն կոմիտեն միջնորդություն չի ներկայացրել դատարան նրա կալանքը երկարացնելու վերաբերյալ։ Սեպտեմբերի 26-ին նրա կալանքի ժամկետը լրացել է ու նա ազատ է արձակվել։ Թայվանը ներկայացրել է սեփական արտադրության առաջին սուզանավը, երկրի նախագահը նշել է, որ դրա ստեղծումն արտացոլում է իրենց կղզին պաշտպանելու Թայվանի ժողովրդի վճռականությունը։ Ակնկալվում է, որ նոր սուզանավը սպառազինություն կմտնի 2025 թվականին, միանալով 1980-ականներին Նիդերլանդներից գնված ևս 2 սուզանավերին։
Եվ եղանակ սեպտեմբերի 29-ից 30-ին, հոկտեմբերի 2-ին առանձին շրջաններում, հոկտեմբերի 1-ին շրջանների զգալի մասում սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 5 նիշ 30-ի եւ հոկտեմբերի 1-ից 3-ային ժամերին նույնքան կնվազի։ Այսօրվա անցուդարձն այսպիսին էր, կհանդիպենք վաղը, ցտեսություն։